Kesselu wohnt vor Tövert, Mann. Pan? Mhm. Սիրուն ստացվես չէ? Շուտ սիրուն։ Ինձ էլ դուր գալիս։ Մամ, ճիշտ ասած այդ աղջկան Facebook-ով տեսել եմ, բայց ընդհանրապես չեմ հավանել։ Դու Facebook-ին մի հավատա, այ հիմա կգա կտեսնենք։ Հետո ես չեմ կարծում, որ իմ տղան սխալ ընտրություն կանի, Նարի ջան։ Շատ զարմանալի է, մամ։ Ո՞նց կարող է աշխարի ամենաբծախնդիր տղան իդեմս քո տղայի այդ տեսակ ընտրություն անի։ Ախր ինքան աղջիկներ եմ ցույց տվել, մեկը մեկից սիրում, բայց արի ու տես քո տղան չէր հավանում։ Նարի ջան, դեռ տուն չի եկել, դու արդեն բամբասում ես, լավ չի։ Է, մամ, ի՞նչ բամբասանք։ Ես չեմ բամբասում, հիմա կգա կտեսնես։ Հա, Կարին ջան։ Շուտ արա գնա դիմավորին։ Է, ու մի հատ էլ նվագախում չեմ տանելու, կգանա։ Այ աղջիկ, լավ էլի, գնացինք։ Բարև ձեզ։ Մամ ջան, ծանոթացի Լիլիթնա։ Լիլիթ ջան, մամասա ու քույրս։ Շատ հաճելի է։ Նմանապես։ Լիլիթ ջան, համեցի նստի։ Ես մի հատ լվացվեմ, կամ գալիս ես։ Չէ, կյանք լավ է։ Լիլիթ, խնդրում եմ ամեն ինչից օգտվես ու չամաչես։ Քեզ գա ինչպես, չգիտեմ, ձեր տանը, մեր տանը։ Ազաց կա։ Բայց քան համով բաներ եք սարքել։ Իհարկե օգտվելու եմ։ Թքած թե չեմ չաղանա։ Կարևորը Կարենս հավանելա ինձ։ Լիլիթ ջան, աշխատանքից ես չէ՞ գալիս։ Չէ, հա, ի՞նչ գործ։ Չէ, ինձ մինչև մի կես միլիոն չտան, ես գործի գնացողը չեմ։ Իսկ կներես, որ համասարանն ես ավարտել, որ տենց ակնկալիքներ ունես։ Չեմ ավարտել։ Այդ դիպլոմ ինձ պետք չէ տենց բաներ։ Ես առանց դիպլոմ էլ ամեն ինչից գաղափար ունեմ։ Ես ինչ եք պարապ նստել, օգտվի լի։ Ես ենք սպասում։ Նստի կյանքս։ Լիլ ջան, օգտվի։ Չէ, չէ, ես ձիրտայ վրա։ Բայց կոնե մի բան վերցնեիր։ Ոյս բիբարը ինձ անոյում։ Վերցրա բա։ Ես կարան չիտրկուտեմ ու վերջում։ Կգրվամ, ես թթում դուք եք սարքել։ Ոչ ուտեն կարավ։ Կգրվելու լավնամ։ Մետ կշվում գիտել չէ։ Միլ հոմով եք զորդել։ Մամ ջան, ինչի չեք ուտում։ Լիլիթ ջան, հյութ կուզես լցնեմ։ Չէ։ Իսկ կարողա մածում ունենակ։ Մածում։ Գազով թան խմենք էլի։ Նա իհարկե ունենք, Նարի ջան։ Նոր կյանքս կբերես։ Հիմա բերեմ։ Դե լավ, գուլետ, նա գուլետ, հավից էլ կուտենք։ Ընդհանեն չեղով։ Ուրեմն իմ տղան երկու բարձրագույն կրթությամբ։
Եվրոպայում վերապատրաստում անցած, բիզնեսում այդքան կայացած, պիտի գնար հետ սրան ընտրել։ Լավ էլի, մամ, հանգստացի, մնում էր հիմա մի հատ էլ վատանայր շտապօգնություն կանչեին, ու հետո քո տղան ընտրել այդ աղջիկը, ինքը պիտի հետը ապրի։ Ոնց կարող է իմ տղան չկայացած մեկի կողքը երջանիկ լինել։ Դրա հակածը, դրա ուտելը, նենց էր ուտում, որ ոնց որ վերջի անգամ մի տարի առաջ կերած լիներ։ Ինձ թամ կբերեք, հա, մեկ էլ քշենք գնան գյուղ գանք, մի երկու կով կթես, հանդաստիրակի մեկը։ Լավ, մամ, լավ, հանգստացի, որ քեզ կարեն ես վիճակում տեսնի շատ անեղվել։ Վերջ, բան չխոսես։ Ինչ կա ժողովուրդ, ասեք, որ շատ լավն էր։ Դե կարևորը դու ես հավանել, կարճան։ Հա, մամ, խոսա։ Տղա ջան, դու մեզ ձեռ ես առնում, թե լուրջ ես ասում։ Մամ։ Ինչ մամ։ Վայ։ Ժողովուրդ, կբացատրեք ինչ ա եղել։ Ես ուզում եմ հասկանամ, դու որտեղից ես պեղել այդ աղջկան։ Մամ։ Ժողովուրդ, խոսքը հաստատ Լիլիթի մասին ա։ Հա։ Բայց ինչ ես իրա մասին տենց արտահայտվում, մամա։ Դու տեսողության հետ լուրջ խնդիրներ ունես։ Մամ ջան, ես տեսողության հետ միշտ եմ խնդիր ունեցել, ու չեմ կարծում, որ դու հիմա դա նկատեցիր։ Մտքինդ ասա։ Դե ինձ ինչի՞ եք նայում, ես ոչ մի կապ չունեմ։ Վապրես, Նարե ջան, ինձ մենակ թող։ Լավ, ես էլ հիմա կզանգեմ հորդ, թող գա քեզ տիրություն անի, տղա ջան։ Ես տպավորությունը, որ ես ինչ-որ վատ բան եմ արել, մամա։ Ես այդ աղջկան սիրում եմ ու հետա ամուսնանալու եմ, ի՞նչ կա դրա մեջ։ Ամուսնանալու ես։ Գիտես ինչ կանես տղա ջան այդ դեպքում, տանկող կսենց երկուսը երեքի վրա մի հատ լավ տարածք կվերցնես։ Ինչի համար։ Որ գոմ սարքես։ Մամո, մեր ինչին ա պետք գոմը։ Որ կինդ երբեմն գնա այնտեղ գա, ընտանիքի տանկ արոտն առնի։ Ես այդ աղջկան խելագարի պես սիրում եմ, մամա, ու ամուսնանալու եմ հետը, ասեմ ավելին բերեմ ես տուն, իսկ հիմա գնամ քնեմ։ Չի սանեցկա։ Սանեց կանար է, գնա իմ բարձերը բեր, շուտ արա, գնա իմ բարձերը բեր, նար է, բեր կանդենք։ Մամ, բարձերն ինչ կապ ունեն։ Հորքուրիտ ինչ եկել գնացել է, մենք ես օրին ենք, հա, որով հետև ամբողջ կյանքում նախանձեց, որ իմ տղան այսքան կայացած է, իրանը պորտաբույց, գնա իմ բարձերը բեր, նար է։ Մամ, ես բարձ կանդելու հավես չունեմ, ավել լավա գնամ Միլենայի հետ զբոսնելու։ Դավաճան։ Կյանքս, գիտես ինչ եմ մտածել, ուզում եմ տան դիզայնը լրիվ փոխամ, լսի ինչ եմ մտածել, լսի, ուրեմն զալի են մեծ պատը, բազմիցի հետևի պատը, ներկում ենք հասած վիշնյայի գույնի, պատկերացրեցիր, դիմացի պատն էլ կներկենք բաց մանուշակագույն, չէ, լիլովի գույն, միասին արդեն պատկերացրեմ ինչ գժական է լինելու։ Կյանքս մեկել են մալազիական մեբերը չմոռանաս էլի, որ մամայիս նվիրած ռոկոկո ափսեները տեղավորեմ, թե չէ գիտես։ Կյանքս կանենք նենց, ոնց որ դու ես ուզում։ Լավ բան եմ չէ մտածել, մամ ջան։ Չէ, ուղղակի մտածում եմ, ասում եմ, մի տարի առաջ ենք վերանորոգել, իմաստունի նորից փոշի կեղտ անենք, հա։ Այ կնիկ, նենց դիզայն եմ անելու, որ ասես ապրես հարս ջան, արի ճակատը պաչեմ։ Լավ, ես արդեն ուշանում եմ, գնա։ Գնա, գնա։ Չեք խմել։ Աղջիկ, մեղա ձեն տալով։ Բանտեղ չես տնում։ Է, գիշեր են քնում շանքն է, որ հազի վարտնացա։ Իրանում ոլորը երկեն է։ Կար, կար, ինձ էլ կտանես աշխատանքի։ Կար։ Հա։ Մեքենաս արհեստավորի մոտ է, հա։ Ինձ էլ տար։ Բայց արագացում ուշանում եմ։
Հա, հենց հիմա գնում եմ պատրաստ։ Գնա, գնա, հանկարծ ախպերդ գործից չուշան, հա, մեզ փողա պետք ռեմոնտ ենք անելու։ Գնամ պատրաստ, հա։ Ես վերնաշապիկը։ Ես եմ առել, լավնա չէ, սիմպոս։ Լավ, գնա մեքենան տաքացնեմ, միջև նավինգա։ Գնա, գնա, կյանքս, գնա։ Զգուշ կլինես, ոստիկանները չտուգանեն։ Բայց ոստիկանները ինչի՞ պիտի ինձ տուգանեն։ Դե, այս վերնաշապիկով քաղաք դուրս գալը առնվազն հանցագործություն է։ Ինձ նկատում եմ շատ սիրում եմ, շատ։ Այ մամա, հումորները սպանում են։ Լավ, գնա ցի։ Գնա։ Անքան խոսացի հոգնեցի, գնա մի քիչ էլ պարկեմ քնեմ, հա։ Ամբողջ գիշեր տղեն ինձ։ Լավ, մի խոսքով գնա քնեմ հանգստանամ, հա, կյանքս։ Քեզ լավ նայ։ Աստված, տվեք դեղերս, տվեք, տվեք, դեղերս։ Հակոբ ջան։ Հա ջան, ի՞նչ կա, ո՞նց եք։ Ո՞նց պիտի լինենք։ Լեզու չեմ գտնում ես հարցի հետ։ Թողեցիր, գնացիր։ Այ, չգիտեմ, ներվերս էլ չի հերիքում ես աղջիկա հետ։ Գոր, հանգիստ ապրի քո համար, ոչ մի բանի ուշադրություն մի դարձրու։ Ջայլը ո՞նց ուզում են, թող իրենց կյանքը դասավորեն։ Հեշտ ես ասում։ Երեխի սարքելա փնթի անճաշակի մեկը, տունն էլ ուզում է ձևափոխի։ Ուզում ես տոմս առնեմ գաս մոտս։ Չէ, չեմ ուզում։ Ուզում եմ, որ դու գաս։ Հետո երեխի գործերը լավ է, իմաստ ունի, որ դու այդտեղ մնաս։ Հիմա չեմ կարա ցավը տանեմ, լիքը պայմանագրեր եմ կնքելու, հազիվ այդ կովիդից հետո մի քիչ հունի մեջ եմ ընկնում։ Ավելի լավ է դու գաս, համ մի քիչ կհանգստանաս, համ էլ ջայլերն էլ հանգիստ կապրեն։ Հակոբ ջան, բան Նարեին ոնց թողնեմ մենակ։ Նարեն իմ աղջիկնա, իրան ոչ մեկ չի կարա նեղացնի։ Համ էլ հո աղբերը մեխի գլուխ չի, որ քրոջը նեղացնեն, ձեն չանի։ Բայ, չգիտեմ, Հակոբ, չգիտեմ։ Էլ չգիտեմ, չկա, տոնս եմ առնում, մի շաբաթ գաս, քեզ շատ եմ կարոտել, ուզում եմ մոտս լինես։ Հակոբ ջան, ես էլ քեզ եմ կարոտել։ Բայց խոստացի, որ գամ շուտ հետ ես ուղարկելու, հա։ Չէ, ավելի շուտ միասին ենք հետ գալու։ Խոստանում եմ։ Լավ, հանդիպում ունեմ, հետո կխոսանք։ Լավ, հասկացա, բայց որ տոմսն առնես, անպայման զանգի, որ օրն ու ժամը ինձ ասես, հա։ Լավ, Հակոբ ջան, լավ, ստեսություն։ Կարո՞ղ, բայց մամային շատ եմ կարոտել։ Ես էլ նար։ Ինչ գնացել եմ, ոնց որ տունս դատարկ լինի։ Այ լավ, ոնց որ փոքր երեխա լինեք։ Այդ կինն էլ իր ամուսնու հետ կյանքը պետք է վայելի, չէ՞։ Կարո՞ղ ես զանգեք սրտաճում լիք բաներ ասեք, վեր կենա գա։ Ինքն էլ մեզ այի միջայլոց կարոտեն։ Ոչինչ, ժամանակի հարցը կսովորի։ Նար, լսի, ես ու Կարենս ուզում ենք քեզ մի բան ասենք։ Ինչ ենք ուզում ասենք։ Ասում եմ, դες հեսա, որ մեր Աննա Մարիան շուտով ծնվելու է, դե գիտես, սենյակում կրավատ կա, թիթիզ լիքը բաներ ենք դնելու, ու տեղը փոքրանալու է։ Ասում եմ, կարող ես դու տեղափոխվես մամային սենյակ, քո պատը քանդենք, մեր սենյակի հետ միացնենք, մի քիչ մեր տարածքը մեծանա էլի։ Ես իմ ամբողջ կյանքը այդ սենյակում եմ քնել։ Կար, դու գիտես, չէ, որ ես ոչ մի տեղ չեմ կարողանում քնեմ։ Ոչինչ, կյանքս, ժամանակի հարցակը սովորես։ Ձեր սենյակում եթե 4-ը մահճակալ դնենք, էլի կտեղավորվի։ Չեմ հասկանում, ինչ կարիք կա պատ քանդելու, պատ կառուցելու։ Նար ջան, ուղղակի երեխու համար ենք անում, էլի իրան պիտի հարմար լինի։ Բայց ինչը պիտի երեխուն անհարմար լինի։ Չի կարող երեխան այդ մեծ սենյակում քնի։ Լավ կյանքս, մենք մամայի սենյակի հետ կմիացնենք։ Բա որ մաման եկավ, ինչ պիտի անեք։ Քո սենյակում կքնի։ Բա որ պապան եկավ։ Այ աղջիկ, կգաս հյուրասենյակ, տես ինչ սիրուն մեծ բազմոց է, կգաս այստեղ կքնես էլի։
Ես ոնց որ շատ հանդուրժեցի, հա? Ես իմ հորական տունն ա ու թույլ չեմ տալու, որ ավերակի վերածե։ Բայց սա նաև Կարենիս հորական տունն ա։ Որ խոսում եմ Մինթատի Լիլիթ ջան։ Իմիջայլոց, որ դուք ամուսնանում էիք, ամենամեծ սենյակը մամային սենյակն էր ու ձեզ զիջեցին։ Հիմա էլ ուզում եք այդ սենյակից հանեք, թույլ չեմ տալու։ Աղջիկ ջան, չեմ հասկանում, դու քո դառնես թե մամայդ ու պապայի։ Լավ ժողովուրդ։ Թող երեխեն ծնվի, հետո կորոշենք ինչ ենք անում։ Այսինքն իմ երեխուն ուզում եք այդ փոշու կեղտի մեջ խեղտեք։ Չէ, ինչ անում ենք, հիմա պիտի անենք։ Ես իմ սենյակից դուրս չեմ գալու ու վերջ, թույլ չեմ տալու նաև մամային սենյակի պատերին կպնեք։ Այ երբ որ կտեղափոխվես քո տուն, այն ժամանակ էլ կարգադրություններդ կանես։ Ինչ ես մնացել էստեղ։ Նշանված աղջիկ ես, գնա էլի, թող մենք մեր կյանքը հանգիստ ապրենք։ Խանգարում ես մեզ, չես հասկանում։ Կար, ես քեզ խանգարում եմ։ Նորա ջան, հա, խանգարում ես, խանգարում ես։ Երիտասարդ զույգ ենք, մենք ուզում ենք մեր կյանքը վայելենք, մեր տունը մեր ուզած ձևով կահավորենք, գնա էլի։ Սա իմ հոր տունն է, աղջիկ ջան։ Քեզ բան, այս աղջիկը վերջում փայել ա ուզելու։ Լավ բան չեղավ։ Շատ էլ լավ եղավ։ Իսկ դու մի խառնվի, հա, կանացի խոսակցությունների մեջ։ Եղավ կյանքս։ Ալո Արմ, ինչ կա։ Բան չկա, կյանքս դու ասա։ Ոչ մի լավ բան։ Զլացում ես։ Նարա ինչ ա եղել։ Արմ, կգաս իմ հետևից։ Ուր ես։ Տանը։ Ասա տենամ ինչ ա եղել։ Արմ, արի կխոսենք, հա։ Լավ, Նարա, լավ, 10 րոպեից ատեղ եմ։ Սաղջիկը էլի չի պատասխանում զանգերիս, 3 օր ա զանգում է։ Կյանքս լավ թեթև տար, հա։ Կարևորը մերակ չի, նշանացի հետ ա։ Նշանաց։ 3 օր։ Դրանք աստատ արդեն մարդու կնիկ են, էլի չնշանված։ Բայց կարան չէ զանգերիս պատասխանեն, Արմենն էլ չի պատասխանում։ Իսկ դեն էլի դրանք, անմակատը կեղծին էր։ Ուրա քույրդ Կարեն։ Մի քանի օր է զանգում եմ, մամջան, չի պատասխանում։ Իսկ ինչի՞ ա տնից գնացել։ Մենք ոչ մի բան էլ չենք արել, եղավ 2 օր առաջ են բազմոցին նստած։ Ձենդ կտրի ասեցի։ Երբ որ ես իմ տղայի հետ եմ խոսում, դու լեզուդ կպահես ատամներիդ հետևում, հասկացա՞նք իրար։ Մամ, բայց ինչ ես կոպտում։ Լավ եմ անում, սրանց նայի։ Դեռ գոհ եղե, որ ձեռներիցը չեմ բռնում ու դուրս շպրտեմ։ Լրիվ չափերներդ անցել եք։ Ես ահրելի տան մեջ ուրեմն տեղ չունեիք, պիտի այն երեխի սենյակից հանեիք, բերեիք բազմոցին քնածնեիք, հա՞։ Սրանց նայի, ես դու ով դարար այդ տղա։ Մամ, մենք ուղղակի քննարկում էինք։ Ինչն էիք քննարկում։ Քննարկման համար պիտի ունենալ տարական դաստիրակություն, այդ երեխի ներկայությամբ չքննարկել։ Ես դու ի՞նչ ես դարձել այդ տղա ջան։ Ոչ մի բան էլ չի դարձել, եղավ մամա ջան, էլի եմ կրկնում, մի քանի օր առաջ ձայնս կտրի։ Թե չենից մի հատ կհարված եմ, ձեռքիս վրա կմնա այժան մեյքափդ։ Նույնա քեզ ա վերաբերվում, հասկացա՞ր։ Դուք հանկարծ շփոթեք իմ լավ վերաբերմունքը, հա, ուրիշ բանի հետ։ Նշանակում ա ես ձեր լեզվով ձեր հետ պիտի խոսեի, հա։ Այսինքն ձեր նպատակը այն երեխի սենյակից տնից հանելն էր։ Չհամարձակվեք, հա։ Լիլի, տարի գնանք սենյակ։ Ոչ մի տեղ չես գնում։ Ես դեռ քեզ թույլ չեմ տվել, նստի տեղդ։ Սրան նայի։ Դուք լրիվ ձեզ տվեցիք անցակ։ Էնպես չանեք, որ ես ասեմ ծայրահեղ քայլերի, հասկացա՞ք ինձ։ Դու լավ գիտես, որ ես կարող եմ։ Դու չգիտես, չէ՞։ Ոչինչ, դու էլ կիմանաս։ Ես քեզ խոսք եմ տալիս։
Ես արդեն վերջնական հետ եմ եկել։ Մի ամսից էլ հայրը տա գալու։ Հասկացանք իրար։ Սերացնայ։ Լիլիթ։ Լիլիթ։ Մամա։ Լիլիթ, սուրճ դիր, գանք միասին խմենք։ Հեսա փոխվեմ դնեմ, հա։ Մամ, ես կդնեմ։ Չէ։ Իմ հարսը կդնի։ Ինչի հարսիս ինչ ա եղել որ։ Համ էլ իրա դրած սուրճը շատ համով ա։ Հեսա դնեմ կյանքս։ Նարե ջան, ո՞նց անցավ մեղր ամիսըդ։ Շատ լավ, մամ, հրաշալի։ 14 օր պիտի մնայինք, բայց դե Արմենի գլխին այնքան գործեր կուտակվել, որ 7 օր հետո ստիպված հետ եկանք։ Դե լավ, ոչինչ, կարևոր է այդ ընթացքում միասին եք չեղել։ Իսկ Սուրիթ հետ ո՞նց են հարաբերություններդ։ Շատ լավ, մամ, հրաշալի։ Գիտես ինչ խելացի, կրթված կին ա։ Դե դու էլ ես խելացի, կրթված, դրա համար կոնֆլիկտ չունեք, բա։ Մամ, գիտես չէ, որ նոր էինք ամուսնացել, առաջարկեց, որ առանձին ապրենք, բայց դե ես հրաժարվեցի։ Ախր ո՞նց թողենք այդ կնոջը մենակ ու մենք գնանք առանձին ապրենք։ Հետո մեր տանը ամեն ինչ ինքն ա անում։ Ու երեխեք, որ ունենանք, ինքը կպահի, մենք էլ կգնանք կաշխատենք։ Շատ ճիշտ ես մտածում, Նարե ջան։ Դրա համար էլ ասում եմ, խելացի աղջիկ ես։ Նարե ջան, ես Կիսուրի դեմ իհարկե երբեք ոչինչ չեմ ունեցել, իմ վրա միշտ լավ տպավորություն ա թողել։ Համ էլ գիտես, ես իրան հրավիրել եմ վաղը, սուրճի, բա։ Մամ, իսկ քո ու Լիլիթի հարաբերությունները ո՞նց են։ Ուրեմն մեկ ընդմիշտ հիշի, այս կյանքում երբեք մարդուն չպիտի վերաբերես իր սոցիալական վիճակից ելնելով, հա, բոլորին պետք ա հարգել ու սիրել, բայց տգետ, անկիրթ, անուս մարդու գլխին երբեք ժամանակից շուտ պետք չի թաք դնել, հա, ես այդ սխալն ունեցել եմ, բայց արդեն ոնց որ թե ուղել եմ, բա, հա, ես այսօր ուզում եմ Լիլիթի հետ գնամ շոպինգի, կարող ա մեզ միանաս։ Մամ, Լիլիթը դեմ չի լինի։ Կարևորը ես եմ կողմը։ Մամ, փաստորեն որոշեցին, որ առանձին ապրեն, հա։ Հա, Նարե ջան, դու լավ գիտես, որ մեր տանը բոլոր պայմանները կային, որ իրանք նորմալ ապրեն, բայց քանի որ այդ աղջիկը սովոր է ամբողջ կյանքում վարձով ապրել, չդիմացավ այստեղ, գնացին վարձով էլի։ Ախր Կարենն էլ հո սովոր չէր, Կարենն էլ ամբողջ կյանքում իր տանն է ապրել, ո՞նց է համակերպվելու, ես չեմ հասկանում։ Նարե, ինձ թվում ա Կարենը վաղուց համակերպվել էր այդ մտքի հետ։ Անկեղծ ասած, սիրտը շատ ա ցավում երեխուս համար, բայց դե ինչ անեմ, իր կյանքն ա, ինքը պիտի անցնի, ես երբեք չեմ խառնվի, կկարողանամ կօգնեմ, բայց դե իրանց որոշումն ա, իրանք ինչ ուզում են թողանեն։ Մամ, ճիշտն ասած, Կարենը անցած օրը մեր տուն էր եկել ու չես պատկերացնի ոնց մեղքս եկավ, ճմրթած շալվարով, ծակ վերնաշապիկով, ախր այն ժամանակ, որ մի հատ ծալք էր լինում հագուստի վրա, մի ժամ արթուկ էլ էր տալիս, նոր հագնում էր, ի՞նչ ա կատարվում այդ տղայի հետ, մամ, չեմ հասկանում։ Ինչ ասեմ, Բալես, այդ կինը պիտի հասկանա, որ ամուսինը իրա պատիվն ա, իրա դեմքն ա։ Նարե ջան, դե պատմի, տեսնեմ ո՞նց անցավ մեղր ամիսըդ։ Հրաշալի, մամ, չես պատկերացնի, ամեն ինչ այնքան սիրուն էր, ես ու Արմենը ոնց որ ֆիլմի մեջ լինեինք։ Չլովա։ Ժողովուրդ չեք տեսել Լիլիթին։ Կարողա լոգարանում ա, ինչ ա եղել։ Դե ես հարթուկ էր, գնա այ։ Կար, դուր ես կհարթուկ եմ։ Չէ, պետք չի, ինքը պիտի հարթուկ, երեկվանից հետ եմ ասում։ Նարի ջան, այնքան լավ եղանակ ա, արի դուրս գանք մենք, մի քիչ կքայլենք, հա, տան համար էլ մի երկու բան կա կվերցնենք։ Հա, մամ, արի գնանք։ Բոլորը ընդ չմրթած շպրտած են։
Չեմ հասկանում, պատճառ ես ման գալիս, որ իմ հետ կրվես? Ես պատճառ ման չեմ գալիս, որ քո հետ կրվեմ։ Ամեն օր կամ լաքոտ շոր եմ հագնում կամ ճմրթած երիք եղավ։ Առավոտի ծիրիկուն տանն ես բան ու գործի տանունը ի՞նչ է։ Խնդրել եի, որ մենակ սա վարդուկես, երիք եղավ էլի։